Տիգրան Ավինյանը անօրինական քաղաքապետը անօրինականություն է ստե տիրում։ Անօրինակ, երեկ որոշումը, 10 օր առաջ մեզ զանգ են տվել, ասել են, որ ստեղ աղբ է թափված, այս հատվածում։ Մենք եկել ենք, նկարել ենք։ Թաղապետարանից բնականաբար։ Թաղապետարանից։ Մենք եկել ենք, նկարել ենք, որ ամբողջ տարածքը մաքուր է։ Այստեղ նկուղային հարկում գիշերային ակումբ է։ Իրանք դուրս են գալիս, այս հատվածում են ծխում։ Մենք թաղապետին նկարել ենք ամբողջ տարածքը, ուղարկել ենք, որ մաքուր է։ Մենք մի 3 օր առաջ ենք մաքրած եղել։ Եվ այս աղբը այդտեղից դուրս են գալի, դե ծխում են, նամակները կա, անենց չի որ բառերով է։ Գրություն կա, որ խնդրում ենք միջոց ձեռք առնեք, զգուշացրեք, որ մաքուր պահեն։ Այն երկրորդ հարկը Վիվարոյի Վիգենինն է։ Անօրինական է, խի չեն քանդում։ Այն հատվածն էլ է անօրինական, խի չեն քանդում։ Գտնվում է դատարանում, դատական պրոցեսի մեջ։ Լրագրող ջան, իրավունք ունեին քանդեին։ Ընթացքի մեջ է գործը դատարանում, մնեն չի որ դատալեքսով ամեն ինչը բացեն կերևա, փուրս հայտարարություն է տվել։ Հիմա կդիմենք դատախազություն վարչապետին ու կդիմենք դատարան այս անօրինականությունը, այս փոխհատուցում որ տան, այս 250 հազարից ավել դոլարի ստե վնաս են մեզ տվել։